Չինաստանի զինված ուժերը արձագանքել են դեղին ծովի վրայով ամերիկյան ռազմական ինքնաթիռների հայտնվելուն, հաղորդում է Global Times թերթը։ Հրապարակումը հղում է կատարել աղբյուրի, որը նշել է, որ ԱՄՆ ռազմաօդային ուժերը վերջերս գործողություն են իրականացրել այդ տարածքում։ Աղբյուրի խոսքով չինական զինված ուժերը կանոնակարգի եւ օրինականորեն համապատասխան տեղակայել են իրենց ռազմածովային եւ ռազմաօդային ուժերը, որոնք անընդհատ հսկում էին ամերիկյան ինքնաթիռների շարժումները։ ԱՄՆ ազգային անվտանգության բարձրաստիճան պաշտոնյաները նախագահ Դոնալդ Թրամփին տեղեկացրել են ԱՄՆ զինված ուժերի կողմից Իրանին հարվածելու պատրաստակամության մասին, հաղորդում է CBS News-ը, հղում անելով քննարկումներին ծանոթ աղբյուրներին։ Հեռուստաալիքի աղբյուրների համաձայն զինվորականները Թրամփին տեղեկացրել են հնարավոր գործողության իրենց պատրաստակամության մասին, սակայն նախագահը դեռևս վերջնական որոշում չի կայացրել հարվածները սկսելու վերաբերյալ։ Աղբյուրները պարզաբանել են, որ առաջիկա օրերին գործողությունների տեխնիկական պատրաստվածության պայմաններում հնարավոր գործողության ժամկետը կարող է երկարաձգվել այս շաբաթավերջից հետո։ ԱՄՆ նախկին նախագահ Ջորջ Բուշ կրտսերի նախկին օգնական Թոմաս Գրեհեմը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների լրջության մակարդակը որակել է աննախադեպ։ Այն փաստը, որ բանակցությունների մասին գործնականում ոչինչ չի արտահոսել, խոսում է այնպիսի լրջության մասին, որը մենք նախկինում չենք տեսել։ Դա չի նշանակում, որ մենք գործարքի ենք գալու, բայց մարդիկ փորձում են, ասել է Գրեհեմը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանը առավելագույնը 15 օր ունի ԱՄՆ-ի հետ համաձայնության հասնելու համար։ 10 օրը բավական կլինի, առավելագույնը 10-ից 15 օր, ասել է Թրամփը լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Նա մանրամասներ չի ներկայացրել այն մասին, թե ինչ կարող է պատահել Իրանի հետ, եթե համաձայնություն չստորագրվի։ Մենք կամ ձեռք կբերենք համաձայնություն, կամ մեկ այլ ձևով կստանանք այն, հավելել է նախագահը։ Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի առաջին տեղակալ, գլխավոր գործողությունների վարչության պետ, գնդապետ գեներալ Սերգեյ Ռուտսկոյը հայտնել է, որ Լենինգրադի եւ Մոսկվայի ռազմական շրջանների զորքերը ուժեղացվում են երկրի արևմտյան սահմաններին ընդհանուր նշանակության ուժերը ամրապնդելու համար։ Նա նշել է, որ առաջնահերթություն է մնում զորքերին ժամանակակից զինտեխնիկայով ապահովումը։ Զորքերը շարունակում են ստանալ արդեն փորձարկված զինատեսակներ, որոնք արդիականացվում են հատուկ ռազմական գործողություններից ստացված դասերի հիման վրա, ընդգծել է զինվորականը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը քննարկում է Իրանի դեմ սահմանափակ նախնական հարվածի հարցը, Թեհրանին ստիպելու ստորագրել միջուկային համաձայնագիրը։ Այս մասին հաղորդում է Wall Street Journal-ը, հղում անելով աղբյուրներին։ Նման քայլը չի կարող որակվել որպես լայնածավալ հարձակում, որը կարող է լուրջ պատասխան արձագանք առաջացնել, նշվում է հրատարակության մեջ։ Պարբերականի համաձայն, եթե Իրանը հրաժարվի կատարել ուրանի հարստացումից հրաժարվելու պահանջը, Միացյալ Նահանգները կպատասխանի լայնածավալ արշավով, որը հնարավոր է ուղղված լինի Թեհրանի ռեժիմի տապալմանը։ Financial Times-ը հաղորդել է, որ Միացյալ Նահանգները Մերձավոր Արևելքում ռազմական գործողությունների հնարավոր թատերաբեմին մոտեցրել է 39 տանկերային եւ 29 ծանր ռազմական տրանսպորտային ինքնաթիռ 3 օրվա ընթացքում։ Վաշինգտոնում գործող նոր ամերիկյան անվտանգության կենտրոնի ռազմական ռազմավարության փորձագետ Բեքի Վասերի խոսքով ԱՄՆ-ն տարածաշրջանում տեղակայել է ուժեր, որոնք բավարար են երկարատև ռազմական արշավ անցկացնելու համար։ Նա պնդել է, որ զորքերի այս կուտակումը դատարկ սպառնալիք չէ։ Արշակ Սրբազանի աղմկահարույց տեսագրությունը ստեղծվել է արհեստական բանականության միջոցով։ Այս մասին հայտարարել է Արշակ arczepiskopos Խաչատրյանի փաստաբան Արսեն Բաբայանը, անդրադառնալով փորձաքննությանը։ Նա նշել է, որ քննչական կոմիտեի փորձագետը չի հաստատել, որ տեսագրության մեջ պատկերված անձն ու Արշակ Սրբազանը նույն անձիկ են։ Ըստ նրա, տեսանյութում առկա է արհեստական բանականության կիրառում, ձայն ամբողջովին փոփոխված է։ Արդյոք տեսագրությունը չի ստեղծվել արհեստական բանականությամբ կամ տեսաբովանդակություն ստեղծելու համար նախատեսված հատուկ ծրագրերում։ Պատասխան. Տեխնիկական արդյունքները հակասում են այն պնդմանը, թե տեսագրությունը չի ստեղծվել արհեստական բանականությամբ։ Այսինքն ես որ ասում եմ, արդյոք դա չի ստեղծվել արհեստական բանականությամբ, ասում եմ, այդ ձեր ասածը հակասում է, որ չի ստեղծվել։ Կամ մասնագիտացված ծրագրերով։ Մի քանի անկախ ցուցիչներ, ծրագրային արտահանման բնութագրեր, ժամանակային վերակառուցում, կադրերի վերաօգտագործման նշաններ, մնացորդային կայունացման օրինաչափություններ, ֆիքսված կադրի կոմպոզիցիա ցույց են տալիս, որ ներկայացված նյութերը հանդիսանում են մասնագիտացված ծրագրով ստեղծված կամ մանիպուլացված արդյունքներ եւ խիստ բնորոշ են արհեստական բանականությունով աջակցված սինթեզին եւ կամ արհեստական բանականությունով աջակցված վերակառուցման փոփոխության։
Էլի տեխնիկական հիմքերն են դրա վերաբերել։ Հաջորդը արդյոք ձայնագրությունը եւ խոսքային բովանդակությունը չեն փոխվել, որտեղ եթե հիշում եք, տեսաձայնագրության մեջ որոշակի ինչ-որ ձայներ կային, Հիմա հարցը հետևյալն է. արդյոք ձայնագրությունը եւ խոսքային բովանդակությունը չեն փոխվել։ Պատասխան. ձայնային հոսքը սինխրոնացված չէ տեսագրությանը եւ դրսեւորվում է հետարտադրական ժամանակային մանիպուլյացիայի նշաններ։ Կոնտեյների մակարդակով ժամանակային շեղումը, որը տված է նկարով, ինչպես նաև տեսաձայնային ժամանակային ոչ ստացիոնար վարքագիծը հաստատում են, որ ձայնը վերաժամանակավորվել, այսինքն վերասինխրոնացվել է տեսագրության նկատմամբ։ Եվ թվարկում է, որ 0.080 վայրկյանի տարբերություններ կան, այսինքն կադրը, ձայնը իրար չեն համապատասխանում։ Չորրորդ հարցը, արդյոք ձայնային միջավայրը, պայմանները կամ տեսաձայնագրման միջոցները չեն փոխվել։ Պատասխան. համակարգված ժամանակային շեղումները եւ ժամանակի ընթացքում փոփոխվող սինխրոնացման վարքագիծը վկայում են հետարտադրական մշակման մասին։ Օրինակ, արտահանում, վերախառնում, վերաժամանակավորում։ Սա հաստատում է, որ ձայնային հոսքը եւ ներկայացված իրական գրանցման շղթան ենթարկվել է փոփոխության։ Սրանք կեղծիքի մասին է խոսքը։ Էլի ինքերն են։ Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի դուստուրն ու Փեսան հրավիրվել են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման գործերով վարչություն, այս մասին հայտնել է հետքը։ Պետական եկամուտների կոմիտեի արևմտյան մաքսատուն վարչության նախկին պետ Վլադիմիր Թախմազյանն ու ընտանիքի անդամները 2026 թվականի փետրվարի 25-ին հրավիրվել են գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման գործերով վարչություն։ 2023 թվականի մարտի 13-ին սկսվել է Վլադիմիր Ֆելիքսի Թամրազյանին պատկանող գույքի առնչությամբ ուսումնասիրություն։ Նախնական արդյունքներով կազմվել է ուսումնասիրության արդյունքների վերաբերյալ ամփոփագիր։ Դատախազություն են հրավիրվել նաև Վլադիմիր Թամրազյանի կինը Ռեբեկա Աբրահամյանը եւ Մարիա Թամրազյանը, որպեսզի ծանոթանան գործի նյութերին ներկայացնելու դիրքորոշում։ Նշվում է, որ Վլադիմիր Թամրազյանը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի դստերամուսինն է։ Փոսերի հետևանքով տուժած վարորդներին քաղաքապետարանը չի փոխհատուցելու։ Այս մասին հայտարարել է Երևանի փոխքաղաքապետ Արմեն Փաղբուխչյանը հրավիրված ասուլիսին։ Փաղբուխչյանը պատասխանել է հարցին, արդյոք քաղաքապետարանը պատասխանատու վարքագիծ դրսևորելու է եւ Երևանում առաջացած փոսերի հետևանքով տուժած մեքենաների վարորդներին փոխհատուցում լինելու է թե ոչ։ Լրագրողները հետաքրքրվել են Երևանի փոխքաղաքապետից, որին ի պատասխան Փաղբուխչյանը նշել է. Ես ուզում եմ հասկանալ, թե որն է դրա պատասխանատվությունը, ստեղծված բնական իրավիճակով պայմանավորված եղել են փոսեր։ Ցավոք, քաղաքապետարանը փոխհատուցման ընթացակարգ չունի, նշել է Փամբուխչյանը։ Փետրվարի 18-ին Աջափնյակում տեղի ունեցած կրակոցների գործով մեկ անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել, կա ձերբակալման որոշում։ Անձի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 7-րդ եւ 8-րդ կետերով, 7 դրվագ 4455-րդ հոդվածի 2-րդ մասի 7-րդ եւ 8-րդ կետերով, քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 335-րդ հոդվածի առաջին մասով եւ կայացվել ձերբակալման որոշում։ Այս մասին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Հիշեցնենք, որ մարտաֆիլմ հիշեցնող կրակոցների հետևանքով հրազենային վնասվածքներով 10 քաղաքացի տեղափոխվել էր Երևանի տարբեր հիվանդանոցներ, վիրավորներից մեկը հիվանդանոցում մահացել էր։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը կոչ է արել իր բոլոր քաղաքացիներին լքել Իրանը, այն բանից հետո, երբ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կրկին ակնարկեց իսլամական ռեժիմի դեմ հնարավոր ռազմական գործողությունների մասին։ Իրանում գտնվող յուրաքանչյուր ոք պետք է անհապաղ լքի երկիրը եւ ոչ մի դեպքում ոչ ոք չպետք է պլանավորի այդ երկիր մեկնել, ասել է Տուսկը։ Սուր հակամարտության բռնկման հավանականությունը շատ իրական է եւ մի քանի ժամվա կամ նույնիսկ մի քանի տասնյակ ժամվա ընթացքում տարհանումը կարող է անհնար դառնալ, հավելել է վարչապետը։ ԱՄՆ-ն մտադիր է մինչև մարտի կեսերը դուրս բերել Մերձավոր Արևելքում տեղակայված իր բոլոր ուժերը, ինչը նախագահ Դոնալդ Թրամփին հնարավորություն կտա լայնածավալ հարված հասցնել Իրանին, հաղորդում է Bloomberg-ը, հղում անելով ամերիկացի պաշտոնյայի։ Գործակալությունը հայտնել է ԱՄՆ ռազմական տրանսպորտային ինքնաթիռների, լցանավերի, հետախուզական ինքնաթիռների եւ անօդաչու թռչող սարքերի ակտիվության աճի մասին, որոնք ուղևորվում են դեպի Կատար, Հորդանան, Կրետե եւ Իսպանիա։ Դրանց թվում են լցանավեր, ռազմական տրանսպորտային ինքնաթիռներ, օդային վաղ նախազգուշացման ինքնաթիռներ եւ հետախուզական անօդաչու թռչող
սարքեր։ Bloomberg-ը նշում է, որ Իրանի վրա լայնածավալ հարվածը կարող է Միացյալ Նահանգներին ներքաշել Մերձավոր Արևելքում 1991 թվականից ի վեր երրորդ պատերազմի մեջ, Պարսից ծոցի պատերազմից 1991 թվական եւ Իրաքի պատերազմից հետո 2003-ից 2011 թվականներ։ Ուկրաինան եւ Մոլդովան հրաժարվել են Ռուսաստանի հետ փոխշահավետ հարաբերությունների զարգացումից, իրենց ինքնիշխանությունը փոխանցելով Արևմուտքին։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Միխայիլ Գալուզինը։ Նրա խոսքով ԱՊՀ մյուս երկրներում նկատվում է աճող հետաքրքրություն Ռուսաստանի հետ համապարփակ համագործակցության խորացման նկատմամբ, ինչպես ազգային, այնպես էլ տարածաշրջանային մակարդակներում։ Գալուզինը նշել է, որ ԽՍՀՄ փլուզումից հետո ձևավորված յուրաքանչյուր պետություն ունի իր առաջնահերթությունները, այդ թվում Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Սակայն նրա խոսքով նույնիսկ այն երկրներում, որտեղ նախկինում փորձեր են եղել արհեստականորեն հեռանալ Ռուսաստանից, այժմ գերակշռում է համագործակցության եւ մրցակցային առավելությունների օգտագործման ձգտումը, տնտեսական զարգացման եւ միջազգային դիրքերի ամրապնդման նպատակով։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն սպառնացել է Իրանին աներևակայելի պատասխանով։ Եթե Իսլամական Հանրապետության իշխանությունները որոշեն կանխարգելիչ կերպով հարձակվել հրեական պետության վրա, ես իմ ընկերոջը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին բացատրեցի այն սկզբունքները, որոնցով Իսրայելի տեսանկյունից պետք է առաջնորդվեն Իրանի հետ բանակցությունների ժամանակ։ Մենք պատրաստ ենք ցանկացած սցենարի։ Մեկ բան հաստատ է, եթե այաթոլլաները սխալ թույլ տան եւ հարձակվեն մեզ վրա, նրանք կբախվեն այնպիսի պատասխանի, որ նույնիսկ չեն կարող պատկերացնել, ասել է երկրի վարչապետը։ Նեթանյահուի հայտարարությունը հնչել է տարածաշրջանում ամերիկյան ռազմական ուժի կուտակման ֆոնին, երբ զուգահեռաբար ամերիկացիներն ու իրանցիները բանակցություններ են վարում միջուկային համաձայնագրի շուրջ։ Ռուսաստանի հատուկ ռազմական գործողության նպատակը երկարատև խաղաղության եւ կայունության ապահովումն է, հայտարարել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ Դմիտրի Մեդվեդևը։ Սվերդլովսկի մարզ կատարած աշխատանքային այցի ընթացքում նա նշել է, որ չնայած ռազմական գործողությանը երկրում շարունակվում է զարգացման եւ տեխնոլոգիական առաջընթացի գործընթացը։ Նրա խոսքով հատուկ ռազմական գործողությունը անշուշտ կհասցվի ավարտին, իսկ դրա հիմնական նպատակը երկար տարիների խաղաղության, կայունության եւ երկրի խաղաղ զարգացման ապահովումն է։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարծում է, որ Իրանի միջուկային համաձայնագրի հետ կապված իրավիճակն ավելի պարզ կդառնա առաջիկա 10 օրվա ընթացքում։ Այս մասին նա հայտարարել է Խաղաղության խորհրդի առաջին նիստի ժամանակ, որին մասնակցել են մոտ 20 երկրների ներկայացուցիչներ։ Իր ելույթում ամերիկացի առաջնորդը թվարկել է իր նախագահական նվաճումները, մասնավորապես Մերձավոր Արևելքում խաղաղությունը։ Տարիներ շարունակ ապացուցվել է, որ էական համաձայնության հասնելը հեշտ չէ, բայց մենք պետք է այն մշակենք, հակառակ դեպքում վատ դեպքեր տեղի կունենան, ասել է Թրամփը նկատի ունենալով Իրանին։ Նա հավելել է, որ հավանաբար հաջորդ 10 օրվա ընթացքում կտեսնենք, թե արդյոք մենք համաձայնության կհասնենք։ Թրամփը նշել է, որ իր ներկայացուցիչները, հատուկ դեսպանոր Սթիվ Ուիթքոֆը եւ խորհրդական Ջարեդ Քուշները ակտիվորեն աշխատում են այդ ուղղությամբ։ Նա հավելել է, որ նրանք լավ հարաբերություններ ունեն իրանցի պաշտոնյաների հետ։ ԱՄՆ նախագահը շեշտել է, որ Իրանին չպետք է թույլ տալ հասանելիություն ունենալ միջուկային զենքի։ Նրանք չպետք է ունենան միջուկային զենք եւ նրանց դա շատ հստակ ասվել է, եզրափակել է Թրամփը։ Օրը սկսվել է խուզարկություններով։ Վաղ առավոտից Արմավիրի մարզի շուրջ 20 տարբեր հասցեներում իրականացվում են քննչական գործողություններ։ Խուզարկություններ են ընթանում նաև Մերձավան համայնքում։ Գործողություններին ներգրավված է ներքին գործերի նախարարության, քրեական ոստիկանության ծառայողները եւ քննչական կոմիտեի աշխատակիցները։ Ըստ նախնական տեղեկությունների իրականացվող խուզարկությունները կարող են առնչվել վերջին ընտրական գործընթացներին։ Քննչական կոմիտեից Եվրամեդիա 24-ին հայտնել են, որ քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարվում են քննչական գործողություններ։ Հիշեցնենք, որ վաղ շաբաթում կայացած ընտրություններից հետո մի շարք անձինք ձերբակալվել էին, ապա կալանավորվել։ Իրավապահները հայտարարել էին, որ քննությունը վերաբերում է ընտրական հնարավոր իրավախախտումներին։ Այսօր Արցախյան շարժման 38-ամյակն է։ 38 տարի առաջ 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի մարզխորհրդի արտահերթ նստաշրջանն ընդունեց որոշում, որով արտահայտում էր արցախցիների ազատ ինքնորոշվելու կամքը։ Որոշում կայացվեց միջնորդել ադրբեջանական ԽՍՀ եւ հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդներին մարզը Ադրբեջանի կազմից Հայաստանի կազմ փոխելու համար։ 1988-ի մարտ-մայիս ամիսներին շարժման օրակարգում բացառապես Հայաստանին Ղարաբաղի վերամիավորման հարցներ, սակայն
արդեն մայիսից Ղարաբաղի խնդրից զատ դրվեցին նաև Հայաստանի ժողովրդավարացման եւ ինքնիշխանության պահանջները։ Բագրատ Սրբազանի կալանքի ժամկետը երկարացվել է եւս 2 ամսով։ Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանը դատավոր Կարեն Ֆարֆոյանի նախագահությամբ նշել է, թե այժմ նիստերը դեռևս նախնական դատալսումների փուլում են։ Ինչ վերաբերում է ապացույցների կեղծված լինելուն, նախագահողը նշել է, որ այս փուլում այդ հարցի առնչությամբ չի կարող դիրքորոշում ներկայացնել։ Այդ հարցին գնահատական կարող է տալ միայն ապացույցների հետազոտումից հետո։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մայիսի 4-ին կժամանի Հայաստան մասնակցելու Երևանում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովին, այս մասին փոխանցում են ԶԼՄ-ները։ Մակրոնը Երևանում կլինի 2 օր, նախատեսված են երկկողմ հանդիպումներ Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարության հետ։ Նախորդ անգամ Էմանուել Մակրոնը Հայաստան է ժամանել 8 տարի առաջ 2018 թվականին մասնակցելու ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 17-րդ գագաթնաժողովին։ Ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանին միացած ԱՄՆ հայոց արևմտյան թեմի առաջնորդ Տեր-Հովնան arczepiskopos Տերտերյանը մտափոխվել է եւ մասնակցել Ավստրիայի Սանկտ Փյոլթոն քաղաքում գումարված եպիսկոպոսաց հավաքին։ Ավելին նա իր ստորագրությունը թողել է ընդունված հայտարարության տակ, որում հավաքի մասնակիցները դատապարտել են իշխանությունների կողմից եկեղեցու հանդեպ հալածանքները։ Հիշեցնենք, որ հայտարարությամբ եպիսկոպոսները նաեւ կոչ էին արել խոտորիալ 8 սրբազաններին գործել Սուրբ Էջմիածնի եւ ամենայն հայոց կաթողիկոսի հանդեպ հավատարմության եւ ծառայական կոչման գիտակցությամբ։ Դատախազը միջնորդություն է ներկայացրել Բագրատ Սրբազանի կալանքի ժամկետը երկարաձգելու վերաբերյալ։ Փետրվարի 19-ի նիստում մեղադրող կողմը հայտարարել է, որ երկարաձգման հիմքն այն է, որ չեն վերացել կալանքը որպես խափանման միջոց ընտրելու հիմքերը եւ նա հանդիսանում է քննվող գործի գլխավոր անձը։ Արդյունքում դատախազը միջնորդել է կալանքը երկարաձգել 2 ամսով։ Դահլիճը միջնորդությունը դիմավորել է ազատություն վանկարկումներով։ Փաստաբան Հովհաննես Խուդոյանը մատնանշել է գործընթացի հակաիրավական լինելը եւ նշել, որ միակ ճիշտ թեև հասկանալի պատճառներով բարդ որոշումը գործի կարճումն է։ Հայտնի են Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարտակոսի Հայաստան կատարվելիք այցի ժամկետները։ Հայաստանում Եվրամիության դեսպանությունը հայտնել է, որ Մարտակոսը Հայաստան կայցելի մարտի 19-ից 20-ը։ Եվրոպական միության եւ Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունները շարունակում են խորանալ, թեւակողելով գործընկերության վճռորոշ փուլ եւ վերահաստատելով երկկողմ համագործակցությունը հիմնական ռազմավարական առաջնահերթությունների շուրջ առաջ մղելու ամուր եւ փոխադարձ հանձնառությունը։ ԵՄ հանձնակատար Մարտակոսի մարտի 19-ից 20-ը նախատեսված եւ ԵՄՀՀ առաջին գագաթնաժողովին ընդառաջ Երևանում տեղի ունեցավ Եվրոպական հանձնաժողովի բարձրաստիճան պաշտոնյաների աշխատանքային այցը, որը ծառայեց ԵՄՀՀ գործընկերության նոր ռազմավարական օրակարգի իրականացման առաջընթացի գնահատման նպատակին։ Միաժամանակ վերահաստատվեց Եվրոպական միության հաստատակամ հանձնառությունն աջակցելու ժողովրդավարական դիմակայունությանը, կարևորելով առաջիկա ընտրական գործընթացների անխաթարության պաշտպանությունը, ասված է ԵՄ դեսպանության տարածած հաղորդագրության մեջ։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը փետրվարի 18-ին ընդունել է Հայաստանում ԵՄ պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոցի գլխավորած պատվիրակությանը, այս մասին տեղեկանում ենք ներքին գործերի նախարարության ոստիկանությունից։ Արփինե Սարգսյանը բարձր է գնահատել ԵՄ հետ սերտ համագործակցությունը, կարևորելով համատեղ ծրագրերի իրականացումն ու կոնկրետ ուղղություններով գրանցված արդյունքները։ Ներքին գործերի նախարարը ներկայացրել է վիզաների ազատականացման ուղղությամբ Հայաստանի կողմից իրականացվող աշխատանքներն ու վերահաստատել հանձնառությունը հետևողականորեն շարունակելու նախանշ քայլերը։ Անդրադառնալով ԵՄ կառույցների Ֆրոնտեքսի եւ Եվրոպոլի հետ գործընկերությանը, նախարար Սարգսյանն այն ամրապնդելու տեսանկյունից կարևորել է Եվրոպոլում Հայաստանի կողմից կապի սպայի նշանակումը։ Քննարկվել են թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի ուղղությամբ միջոցառումներն ու գործընկերության ընդլայնման հնարավորությունները։ Մինչև մարտի 5-ը խնդրում ենք մեր բոլոր կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին ընտրել բանկը եւ ինքնուրույն ստանալ բանկային քարտ, որի վրա հաջորդ կենսաթոշակը կամ նպաստը կփոխանցվի անկանխիկ եղանակով։ Կառավարության նիստին հայտարարել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Ըստ Թորոսյանի դեռևս 21539 քաղաքացի մնացել է կանխիկ ռեժիմում, շարունակում են ինքնուրույն անցնել եւ ընտրել իրենց նախընտրած բանկը։ Այս բարեփոխման ճանապարհին հանդիպում ենք նաեւ խոչընդոտների կանթոշակառուներ, որոնք ճունեն վավեր անձնային
մասնագիր էլ փոստի հասցե կամ հեռախոս, փորձում ենք այնպես անել, որ ապրիլի 1-ին որևէ մեկը զրկված չլինի իր կենսաթոշակը ստանալու իրավունքից, նշել է Թորոսյանը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ հետաքրքրվել է, թե քանի քաղաքացի անձնագիր չունի, ի պատասխան Թորոսյանն ասել է. Անուն ազգանունով գիտենք, թե ովքեր անձնագիր չունեն, խոսքը 2500 մարդու մասին է, որոնք այն չունեն, որովհետև նախկինում կարիք չեն ունեցել որևէ ծառայությունից օգտվելու եւ իրենց կանխիկ կենսաթոշակը ստացել են։ Բայց հիմա այդ անհրաժեշտությունն առաջացել է, արդեն շատերի հարցը կազմակերպել են եւ անձնակազմը զբաղվում է դրանով, որպեսզի ապրիլի 1-ից որևէ մեկը իրավունքից չզրկվի։ Նշել է Թորոսյանը, նախարարը հույս է հայտնել, որ մինչև մարտի 5-ը այդ թիվը կնվազի մինչև 10,000-ի։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն էլ տեղեկացրել է, որ այդ ուղղությամբ ինտենսիվ աշխատում են։ Հարավային Կորեայի դատարանը Հարավային Կորեայի նախկին նախագահ Յուն Սոկ Յուլին դատապարտել է ՑՄ ազատազրկման 2024 թվականի դեկտեմբերին տեղի ունեցած պետական հեղաշրջումը ղեկավարելու համար։ Մեղադրյալ դատապարտում է ՑՄ ազատազրկման, հայտնել է դատավորը։ Նշվում է, որ վերջինս մեղադրվում է նախկին պաշտպանության նախարարի եւ այլ պաշտոնյաների հետ դավադրության սահմանադրական կարգը խաթարելու նպատակով անկարգություններ կազմակերպելու եւ երկրում անօրինական ռազմական դրություն հայտարարելու մեջ։ Եվրոպական հանձնաժողովը պատրաստ չէ Ուկրաինային խոստանալ Եվրամիությանն անդամակցելու կոնկրետ ժամանակացույց, սակայն ակնկալում է, որ Կիևը կձեռնարկի երկարաժամկետ հետևողական ջանքեր անդամակցությանը նախապատրաստվելու համար։ Այս մասին հայտարարել է Եվրոպական հանձնաժողովի խոսնակ Գիյոմ Մերսիեն։ Ուկրաինայի անդամակցության տարբեր ասպեկտներ քննարկվում են Ուկրաինայի շուրջ խաղաղ բանակցությունների եւ հրադադարից հետո ընթացող գործողությունների համատեքստում, բայց ես չեմ կարող կանխատեսել այդ քննարկումների արդյունքը, նշել է նա հավելելով, որ Եմենը ակնկալում է, որ Ուկրաինան կշարունակի անդամակցությանը նախապատրաստվելու իր երկարաժամկետ հետևողական ջանքերը եւ խոստանալով, որ հանձնաժողովը կձգտի ապահովել Ուկրաինայի Եվրամիությանն անդամակցելու պայմանները հնարավորինս շուտ։ Ուկրաինայի մարտական գործողությունները կավարտվեն միայն այն ժամանակ, երբ կողմերից մեկը լիովին ուժասպառ լինի, հայտարարել է Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը։ Իմ գնահատմամբ այս պատերազմը կավարտվի միայն այն ժամանակ, երբ երկու կողմերից մեկը ուժասպառ լինի, կամ ռազմականապես, կամ տնտեսապես, ասել է կանցլերը։ Մերցը նաև ընդգծել է իր անվստահությունը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև ներկայումս ընթացող խաղաղության բանակցությունների նկատմամբ։ Քաղաքական գործիչը հավելել է, որ չի սպասում ուկրաինական ճգնաժամի արագ լուծում։ ԱՄՆ ռազմաօդային ուժերի B-2 Spirit ռազմավարական ռմբակոծիչները, որոնք օգտագործվել են 2025 թվականին, իրանական թիրախների դեմ հարվածներում բերվել են բարձր մարտական պատրաստության վիճակի։ Նման հայտարարությամբ հանդես է եկել New York Times-ը, հղում անելով աղբյուրներին։ Ըստ աղբյուրների, տասնյակ տանկերներ, որոնք անհրաժեշտ են շարունակական օդային արշավի համար, նույնպես վերաբաշխվել են առաջխաղացման դիրքեր։ Ըստ թերթի, այս շաբաթվա վերջին կամ հաջորդ շաբաթվա սկզբին միջերկրական ծով կարող է ժամանել Կարիբյան ավազանից դեպի Իրան ուղևորվող երկրորդ ամերիկյան ավիակիր խումբը։ Ջերալդ R. Ford ավիակիրը, ինչպես սպասվում է, կտեղակայվի Իսրայելի ափերի մոտ, Թել Ավիվը եւ Իսրայելի այլ քաղաքները Իրանի հնարավոր պատասխան հարվածներից պաշտպանելու համար։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը ներկայացրել է տասնյակ միջուկային հրթիռ կրող համակարգեր Կորեայի աշխատավորական կուսակցության 9-րդ համագումարից առաջ, հայտնում է Ալ Ջազիրան։ Վերջինս համակարգերը բնութագրել է որպես հիանալի եւ գեղեցիկ, նշելով, որ դրանք նախատեսված են ռազմավարական առաքելություններ իրականացնելու համար եւ ինտեգրում են արհեստական բանականության եւ համալիր ուղղորդման համակարգեր։ Պետական լրատվամիջոցները ցուցադրել են 50 հրթիռային կայանք Պյոնգյանգի մշակույթի տան հրապարակում համագումարի նախապատրաստման համար։ Կիմն ընդգծել է, որ համագումարը կհայտարարի ինքնիշխան պաշտպանության նախաձեռնության հաջորդ փուլը եւ կթարմացնի ռազմական կարողությունները պատժելու ցանկացած արտաքին սպառնալիք։ Օրերս տեղի ունեցավ Հաղորդակցության զարգացման ազգային հետազոտական ինստիտուտի հաղորդակցության եղանակների բարեկամության մոնիթորինգ 2025 շնորհանդեսը։ Ինստիտուտի մեթոդաբանությունը եզակի է եւ անզուգական։ Մոնիթորինգին մասնակցել են ավելի քան 400 ռուս եւ միջազգային փորձագետներ, որոնք վերլուծել են 16 երկրներում տեղի ունեցող իրադարձությունները։ Միջոցառմանը ելույթ է ունեցել ինստիտուտի տնօրեն Վլադիսլավ Գասումյանովը։ Նա անդրադառնալով հայ-ռուսական հարաբերություններին մասնավորապես ասել է. Мы в докладе
Մենք զեկույցում գնահատել ենք ոչ թե Հայաստանի վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ կամ հակառակը, այլ այն հաղորդակցության ռեժիմը, որը գոյություն ունի երկրում եւ մեզ թույլ է տալիս կառուցել այդ հարաբերությունները։ Սա սկզբունքային տարբերություն է։ Ինչ վերաբերում է Հայաստանին, նրան չի կարելի դիտարկել հետխորհրդային տարածքում տեղի ունեցող իրադարձություններից անկախ։ Խոսելով Հայաստանի հետ հարաբերությունների մասին, պետք է ընդգծել, որ սա չի կարող պարզ ուղիղ հարց լինել, որովհետև հարաբերությունները բաղկացած են տարբեր ասպեկտներից։ Դրանք պարզապես չի կարելի պարզունակ դարձնել։ Կասումյանովը հավելել է, որ այժմ հայ-ռուսական հարաբերություններում դիտարկվում են թեթև սառեցում կամ հարաբերությունների այսպես կոչված վերակողմնորոշում եւ քաղաքական ու միջպետական տեսանկյունից այդ հարաբերություններում իհարկե առկա են խնդիրներ։ Նրա խոսքով բազմաբևեռ աշխարհակարգը իրենից ներկայացնում է բազմավեկտորություն եւ հետեւաբար ոչ մի երկիր առանձնահատուկ չէ եւ ոչ մի երկիր մոնոպոլիա չէ, որպիսի հարաբերությունները կառուցի այնպես, ինչպես ինքն է ուզում։ Հայաստանը հնագույն երկիր է, բայց պետականության տեսանկյունից երիտասարդ եւ իհարկե աճելու խնդիր ունի։ Ուստի երբ առիթ է ստեղծվում, պետությունը պետք է փորձի օգտագործել աճելու այդ հնարավորությունը։ Իսկ բազային հարցերում ժամանակ է պետք դրանք իմաստավորելու համար, եզրափակել է Գասումյանովը։ Իսրայելը պատրաստվում է Միացյալ Նահանգների հետ ռազմական գործողության Իրանի դեմ, որի թիրախները կարող են լինել բալիստիկ հրթիռների կայանները, միջուկային օբյեկտները եւ ԻՀՊԿ շտաբ բնակարանը։ Այս մասին հաղորդել է New York Times-ը, հղում անելով իսրայելական ռազմական պաշտոնյաներին։ Նրանց խոսքով ԱՄՆ-ն եւ Իսրայելը նախատեսում են մի քանի օրվա ընթացքում լուրջ հարված հասցնել, նպատակ ունենալով ստիպել Իրանին զիջումների գնալ բանակցությունների սեղանի շուրջ։ ԱՄՆ ռազմական տեղակայումը Մերձավոր Արևելքում Թերթի թույլ է տալիս հարված հասցնել իրանյան լայն շրջանակի օբյեկտների, այդ թվում կարճ եւ միջին հեռահարության հրթիռային կայանների, զինամթերքի պահեստների, միջուկային օբյեկտների եւ այլ ռազմական օբյեկտների, ինչպիսին է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի շտաբ բնակարանը։ Գործողության թիրախների վերջնական ընտրությունը կախված է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփից։ ԱՄՆ-ն դուրս է բերում իր բոլոր մնացած զորքերը Սիրիայից, հաղորդում է Wall Street Journal-ը, հղում անելով աղբյուրներին։ Ըստ ամսագրի, ԱՄՆ-ն արդեն իսկ Արաբական Հանրապետությունից դուրս է բերում մնացած մոտ 1000 ամերիկացի զորքերին։ Այս գործընթացը կարող է տևել մոտ 2 ամիս։ Որոշումը կապված չէ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև լարվածության սրման հետ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը դեռևս վերջնական որոշում չի կայացրել Իրանին հարվածելու վերաբերյալ, սակայն ԱՄՆ զինված ուժերը պատրաստ են դա անել արդեն այս շաբաթավերջին, հաղորդում է CNN News-ը, հղում անելով իր աղբյուրներին։ Մի աղբյուրի համաձայն նախագահը ի թիվս այլ բաների մասնավոր զրույցներում արտահայտել է ինչպես Իրանին հարվածելուն իր աջակցությունը, այնպես էլ դեմ լինելը եւ հարցրել է իր խորհրդականների եւ ԱՄՆ դաշնակիցների կարծիքը։ Հաղորդվում է, որ փետրվարի 18-ին Սպիտակ տանը այս թեմայով հանդիպում է տեղի ունեցել բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Ավելին, նույն օրը ԱՄՆ նախագահի հատուկ դեսպանորդ Սթիվեն Ուիթքոֆը եւ ձեռնարկատեր Ջարեդ Քուշները Թրամփին տեղեկացրել են փետրվարի 17-ին Իրանի հետ տեղի ունեցած անուղղակի բանակցությունների մասին։ Միացյալ Նահանգները Մերձավոր Արևելք է տեղակայում իր ամենամեծ ռազմաօդային ուժերը 2003 թվականին Իրաք ներխուժումից ի վեր, ասվում է Wall Street Journal-ում հրապարակված գնահատականում։ Ըստ տեղեկությունների, ԱՄՆ-ն շարունակում է ամրապնդել իր ռազմական հզորությունը Մերձավոր Արևելքում, այնտեղ տեղակայելով F-22 եւ F-35 կործանիչներ։ Երկրորդ ավիակիրը եւ հրամանատարական վերահսկողական ինքնաթիռները նույնպես ճանապարհին են դեպի տարածաշրջան։ Ուժերի այս կենտրոնացումը Վաշինգտոնին հնարավորություն կտա մի քանի շաբաթվա մարտական գործողություններ իրականացնել Իրանի դեմ, հաղորդում է հրատարակությունը, հղում անելով ԱՄՆ պաշտոնյաներին։ Պարբերականի տվյալներով ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը դեռևս վերջնական որոշում չի կայացրել Իսլամական Հանրապետության դեմ հարվածների վերաբերյալ։ Եղանակը առաջիկա օրերին փետրվարի 20-ի եւ 24-ի գիշերը, 22-ի ցերեկը, 23-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային եւ հովտային շրջաններում անձրևի, լեռնային շրջաններում գիշերը ձյան, ցերեկը ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 20-ի ցերեկը, 21-ին, 22-ի գիշերը, 24-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 20-ին աստիճանաբար կնվազի 4-ից 5 աստիճանով, Լոռիում, Տավուշում եւ Սյունիքում 7-ից 10 աստիճանով։